Մարդու իրավունքների վերաբերյալ աշակերտական շարադրությունների հանրապետական մրցույթն առաջին անգամ անցկացվել է անցյալ տարի։ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Ռուբեն Մելիքյանը միջոցառումը համարում է հաջողված ինչպես մասնակիցների թվի, այնպես էլ աշխատանքների որակի առումով։ Բավական մեծ թվով աշակերտներ էին դիմել, մոտ 60 աշակերտ էր դիմել, բավական որակյալ աշխատանքներ էին, և մենք կարողացանք նաև որոշակի կապ հաստատել երեխաների հետ, և մենք անցյալ տարի ենք հայտարարել, այս տարի նույնպես հայտարարում ենք, որ մենք փորձելու ենք կապը պահել, հետևել նրանց հաջողություններին և մեր հնարավորությունների սահմաններում նաև օժանդակել։ Մրցույթի հաջող մեկնարկը միջոցառման շուրջ է համախմբել նոր գործընկերների։ Թուֆենկյան բարեգործական հիմնադրամը, ակադեմիական համագործակցության ամերիկյան կազմակերպությունը, որոնք որ մեծ պատրաստակամություն հայտնեցին այս տարի օժանդակել մրցույթի իրականացմանը, և այդ պայմաններում մենք շատ ավելի մեծ ակնկալիքներ ունենք, որ ավելի մեծ հաջողություն կունենանք։ Մարդու իրավունքների վերաբերյալ աշակերտական շարադրությունների հանրապետական մրցույթն այս տարի նվիրված է իրավապաշտպան Զաբել Եսայանի ժառանգությանը։ Մասնակիցները շարադրությունները ներկայացնելու են, ինչու են մարդու իրավունքները կարևոր, իմ ապրած իրականությունը և Զաբել Եսայանի փորձառությունը խորագրի շրջանակներում։ Փորձում ենք երեխաներին խնդրել զուգահեռ անցկացնել Զաբել Եսայանի ապրած իրականության և իրենց ապրած իրականության միջև, որովհետև շատ հետաքրքիր է 20-րդ դարի սկզբի իրականությունը Արևմտյան Հայաստանում, հետո նաև Արևելյան Հայաստանում բնակվող մարդու աչքերով և ներկայիս մեր իրականությունը։ Մենք գիտենք, որ մենք ապրում ենք այլ պայմաններում, բայց մեր խնդիրների մի մասը ինչ-որտեղ նաև զուգահեռվում է։ Մրցույթին մասնակցելու իրավունք ունեն Արցախի դպրոցների 9-ից 12-րդ դասարանների աշակերտները։ Շարադրությունների ներկայացման վերջնաժամկետը հոկտեմբերի 30-ն է։ Լավագույն աշխատանքների հեղինակները կպարգևատրվեն արժեքավոր նվերներով։ Առաջին 3 տեղերը գրավող աշակերտները, այսպես առաջին, երկրորդ, երրորդ տեղերի համար մրցանակներ կստանան, բայց եզրափակիչ անցած մյուս 9 մասնակիցները ևս արդեն անհատական մրցանակներ կստանան։ Այս տարի էլ մրցույթի արդյունքները կամփոփվեն դեկտեմբերի 10-ին։ Գոհար Ռուստամյան, Հայկ Բաբայան, օր